Հաճախս, քանի որ թարգմանությունները, եթե մի քիչ մեկը մակարդակում նայենք, բարձր վերածվում է գիտական մտքի կոմունիկացիայի վրա, մտային կոմունիկացիայի ինչ-որ հաղորդակցման պրոցեսը դառնում, և գուցե հայերեն նաև, հայերեն արժեքավոր տեքստերն են անգլերեն դարձնելու զուգահեռ պրոցես դեպի գնալ։ Ունենք մեր անթոլոգիան, հայ սոցիոլոգիական մտքի վերջին 150 տարվա ընթացքում հրատարակված նշանակալի հասարակագիտական մասնապես սոցիոլոգիական տեքստերի հավաքածուն։ Արժեքավոր տեքստեր, որոնք նույն ժամանակի դասական սոցիոլոգներից ավելի առաջ մտածող տեքստեր են։ Գերմանիայում կրթված, Ֆրանսիայում կրթված հայ մտածողները հայերենով Հայաստանում հրատարակել են հայ տեքստեր սոցիոլոգիական, որոնք շատ արժեքավոր են, դա այն ժամանակ լինելու գերմանոլինով, ինքը առաջին տեղում էր լինելու։ Բայց այսօր, եթե մենք դա եղել ենք, դրանք բան, բայց գուցե սա պետք է նաև ուղարկել դեպի գիտական հանույն, արդեն թարգմանելով այն լեզուներով, որոնք որ հասնել են գիտական հանույնի կոմունիկացիա։